Այսօր Երևանում է ռուսական ամենահայտնի բրենդերից մեկի Կիրա Պլաստինինա երիտասարդական բրենդի հիմնադիր Կիրան։ Կիրան այժմ զրուցում է, տեսեք, IQ ամսագրի գլխավոր խմբագիր Գոար Հայրապետյանի հետ։ Կիրա Պլաստինինան 19 տարեկան է, ողջ աշխարհում նա ունի իր անվան 130 բրենդային բուտիկներ, որոնցից մեկը նախորդ տարի բացվել է նաև Երևանում, Թումանյան փողոցում։ Մենք ավելի ուշ կտեղափոխվենք այդ խանութ սրահևս, և այսօր Հայաստանում, Երևանում Կիրա Պլաստինինան կներկայացնի իր աշուն ձմեռնոր հավաքածուն, որի ականացը տեսը մենք կդառնանք արդեն ժամը 7-ին։ Это мой первый приезд и в Армению, и в Ереван. И на самом деле я уже проехала мимо своей студии стиля вчера ночью по пути из аэропорта. Вот в ночи уже видела, как там все выглядит, мне очень нравится. Но вот сейчас непосредственно после этого обеда мы тоже поедем в студию стиля, где у меня будет встреча с посетительницами. Очень интересно познакомиться с девушками, которые интересуются здесь моим творчеством, и пообщаться, и слышать их мнение, и вообще увидеть, какие здесь все стильные, модные и прикольные. Да, мне очень нравится ваша майка, я ее уже сразу оценила. Вот, мне, в принципе, тоже такую хочу, но будет странно, если я сама ее буду носить. Вот, но очень приятно то, что так меня здесь тепло встречают и ждут. Да. Спасибо, увидимся вечером. Եվ այսպես Կիրա Պլաստինինայի նոր հավաքածուի ցուցադրությունը տեղի ունեցավ Մոսկվա Ֆեշն սրճարանում, ուր հրավիրված էին հայկական ֆեշն ինդուստրիայի կարևոր դեմքերը։
Եվ այսպես մենք գտնվում ենք Մոսկվա սրճարանում, որտեղ կիրապլաստինինն ներկայացնում է իր նոր հավաքածուն, եւ դուք դիտեցիք հավաքածուն, որը արդեն կարող եք ձեռք բերել դեպ կիրապլաստինինը խանութսրահում, իսկ քանի դեռ հյուրերը շատ չեն հեռացել այստեղից, փորձենք Կարմիր Գորգի վրայով անցնել ներս ու հասնել մի քանիսին տպավորությունների մասին։ Իմ համար շատ ողջունելի էր, որ ինքը իր կարել, ես ուղղակի չգիտեմ։ Իրականում եթե չեմ սխալվում, նույն կտորներից էր, ինչ մենք տեսանք բեմում։ Դենս որ ես հասկացա, որ դա իր բրենդի ինչ որ հագուստ էր, որը շատ ճիշտ է իմ կարծիքով։ Ոչ բոլորս ենք մենք տենց անում, բայց դա ճիշտ է իմ կարծիքով։ Ուզում եմ հասնել մեյքափ արտիստը, նայելով ցուցադրությունը, առաջին հերթին նկատում է մեյքափը, թե ոչ։ Դե ես կարող եմ ասել, հենց այսօր իհարկե ես մեյքափը մեծ դեր չեր խաղում, որտեղ մենք դիտում ենք հագուստներին։ Ես կարծում եմ, որ ցուցադրության ժամանակ մեյքափը պետք է լինի շատ նեյտրալ, եթե չկա ինչ որ թեմա։ Ու ինձ թվում է շատ հանգիստ էր, ինքը պետք է չնկատվի, եւ ես իրան չնկատեցի ու դա շատ ճիշտ էր։ Շատ հաճելի էր միջոցառման ներկայանալ, մանավանդ մի անգամից գրեթե Իտալիայից, որպեսզի շատ մեծ կոնտրաստը չզգամ փոփոխությամբ։ Ես միջավայրում հաճելի է։ Անկեղծ ասած, համընկավային, որ ես գալիս եմ նկարահանումից, իմ ծրագրի, եւ նաեւ այն, որ ուզում եի լինել երկար զգեստով, որովհետեւ գաղտնիք չէ ոչ մեկի համար, որ ես սիրում եմ երկար փեշը, եւ այդպես համընկավ, ու շատ ուրախ եմ, որ ընդհանուր դրամաբանության մեջ էի, որովհետեւ Կիրանել, ինչքան ես հասկացա, գերադասում է ավելի հարմար ոճը, խոսքը ոչ միայն կարճ կամ երկարի մասին, այլ հենց հարմարավետության։ Իսկ ես այսօր ինձ գում եմ շատ հարմարավետ այն ոճով, որով որ ներկայանում եմ։ Ինտերիերի դիզայները նաև նույն ձևի դիզայներ, այսինքն առաջինը գնահատում է արվեստը, առաջինը գնահատում եմ կատարված աշխատանքը, մոտեցումը, հա, որը որ դրվել էր այսօրվա դրությամբ, ես տեսա ինչ մոտեցում էր։ Բնականաբար գեղեցիկ աղջիկներին նույնպես, եւ իմիջալես կուզենամ առիթից օգտվելով ասել, որ սեպտեմբեր ամսվա դիզայն դելուքսի քավըրը լինելու է այսօրվա հերոսուհին, եւ այսօրվա ով կներեք հերոսուհին։ Այո, եւ ամենակարևորը, որ մենք մեր ֆորմատից չենք փոխվում, եւ լինելու է ցուցադրված նրա բնակարանը, ինտերիերը, այո, որը որ ես Մոսկվայի բնակարան։ Այո, Մոսկվայի։ Ես համոզված եմ, նա ամենօր բնակարանը։ Մենք դեռ մի քիչ փոքր գաղտնիք է, չեմ ուզում ասել, բայց ամենադեպս սեպտեմբեր ամսին կտեսնեք նրա բնակարանը։ Նշեմ, որ մենք բացման օրվանից եւ այդ արդեն 1 տարուց ավել է համագործակցում ենք այս ապրանքանիշի հետ, եւ բազմիցս մեր ֆոտոշարքերում եւ սեզոնային մստևներում ներկայացված եղել են նաեւ նմուշներ հենց այս Երբրաստիլնա բրենդի կողմից ներկայացված։ Շատ գոհ էր, անկեղծ ասեմ, շատ զարմացած, որովհետև թե դիմավորելը, թե ընդհանրապես ողջ հյուրընկալության process-ը իրեն շատ դուր էր եկել։ Շատ հյուրընկալ ազգ ենք բարձվում է, եւ press launch-ից էր անկեղծ ասած շատ գոհ եւ ամբողջ ընթացքից։ Ուղղակի նրա ժամանակը շատ սուղ էր, գիշերը 4-ին նոր ինքը վայրեջկա կատարել։ Այդպես ինչքան հասցրել ենք քաղաքում, նույնիսկ ոտքով շրջեցինք մինչև մեր խանութսրահը։ Շատ հավանեց քաղաքը, նույնիսկ նկարում էր անդադար, խոսք է տվել նորից վերադառնալ ամեն դեպքում։ Շատ հավանեց եւ ավելի երկար ժամանակով, ոչ թե 1 օրով։ Ուղղակի ես 20 րոպե առաջ իմացա, որ պետք է գամ ստեղ, իմ շատ մոտիկ ընկեր Կամոնին զանգարեց եւ ասեց՝ «Արի գնանք Մոսկվա, այնտեղ Լինսի Լոհանն է լինելու»։ Ես շատ արագ շպարվեցի, հակաֆրակը վերցեցի դիսկոբոլը, բայց չգիտեի այստեղ Լինսին։ Փոխարենական Ազենի Հովանիսյանը, Սյուզին Բելիկյանը, Կամոն Ազենի Հովանիսյանը ինձ հերիք է, որ ես վայելեմ այս երեկոն։ Երեկոն դեռ չի ավարտվում, մենք դեռ շարունակում ենք գտնվել Մոսկվայում եւ հետեւել Կիրապլաստինինայի ֆեշն ցուցադրությանը, նոր հավաքածուի ֆեշն ցուցադրությանը, կամ օբլոգ ժամանցի եթերում։ Մի րոպե։